Երևանի ընդհանուր իրավասության դատարանում դատավոր մնացական Մարտիրոսյանի նախագահությամբ այսօր կայացել է երկրապա կամավորականների միության նախկին նախագահ ազգային ժողովի նախկին падգամավոր Մանվել Գրիգորյանի եւ նրա կնոջ Նազիկ Ամիրյանի գործով դատական նիստը։ Գործը մոտենում է ավարտին, այսօր ճարով է հանդես եկել Նազիկ Ամիրյանը, նա հերթով հերքել է իրեն վերագրվող հանցանքները։ Ենթադրում է, որ կանֆերտ ու շոնկաշոն, քանի որ մեղադրանքի կողմը հենվել է միայն մեղադրական շարադրանքի եզրակացության վրա, բացատրել քրեական գործի առկա ապացույցները, ուստի վերնշված փաստերը մնացել են անհատուցման։ Հանրային մեղադրողը հրապարակել է մեղադրական ճառը, պահանջելով մեղավոր ճանաչել Մանվել Գրիգորյանին նրան առաջադրված մեղադրանքներում, իսկ գեներալի կնոջը Նազիկ Ամիրյանին դատապարտել ազատազրկման 7 տարի ժամկետով։ Նախորդ նիստին ճառով էր հանդես եկել նաև պաշտպան Գուրգեն Գրիգորյանը, նա պահանջել էր չեղարկել Մանվել Գրիգորյանին մեղսագրվող հանցանքն ու հետմահու արդարացնել նրան։ Պաշտպանն այսօր էլ է դիմել դատարանին ու փաստել, որ նախաքննության շրջանում իրար հակասող ցուցմունքներ են եղել։ Մանվել Գրիգորյանը մեղադրվում էր ապօրինի զենք զինամթերք պահելու, 101 միլիոն դրամ գնահատված գույք յուրացնելու, ավելի քան 1 միլիարդ դրամի հարկերի վճարումից խուսափելու, պետական միջոցներից ավելի քան 1 միլիարդ դրամ վատնելու և շորթմամբ 37 միլիոն դրամ արժողությամբ գույքի հափշտակություն կազմակերպելու մեջ։ Գրիգորյանի կինն այսօր ասաց, իր և ամուսնու նկատմամբ հարուցված քրեական գործը կրում է քաղաքական բնույթ։ Նպատակը ելել Մանվել Գրիգորյանին վերածնելու քաղաքական գործընթացներից, ռազմական երկրի պահպանման համար ամենակարևոր օղակներից մեկը՝ ԵԿՄ-ն, որն իր արդյունավետությունը ցույց տվեց քարոնյա պատերազմում։ Տևական ժամանակ կալանքի տակ գտնվելուց հետո ի վերջո արդեն Գրիգորյանի վիճակը ծայրահեղ ծանր էր գնահատվում դատախազության նախաձեռնությամբ, հրատապ նիստ է հրավիրվել և քննարկվել է Գրիգորյանի առողջական վիճակի հիմքով, նրա նկատմամբ ընտրված խափանման միջոց կալանքն այլ ընտրանքային խափանման միջոցով փոխարինելու հարցը։ Դատարանը 2020 թվականին Մանվել Գրիգորյանի խափանման միջոց կալանքը փոխարինեց չհեռանալու մասին ստորագրությամբ, որից հետո, սակայն, Գրիգորյանը երկար չապրեց 2020 թվականի նոյեմբերի 19-ին նա մահացավ։ Տիգրան Ուղղինյան, ժամը լրատվական։